Պողոս առաքյալը, երբ որ Հիսուս Քրիստոսին ընդունեց, հավատաց, սիրելիներ, ինչ արեց իր ամբողջ կյանքի ընթացքում, փորձեց նմանվել Հիսուս Քրիստոսին։ Այսինքն յուրաքանչյուր քրիստոնյա, ով որ այս աշխարհում հավատում է Հիսուս Քրիստոսին, ինքը պիտի փորձի նմանվել Հիսուսին։ Մենք շատ հաճախ փորձում ենք շատ նմանվել այսինչ մարդուն, այնինչ մարդուն, սրանից այսինչ սովորել, այս սովորել, բայց ամենամեծ աղբյուրը մեր ուսանելու, սովորելու Հիսուս Քրիստոս ինքն է։ Մեր կյանքը պետք է նմանությունը լինի Հիսուս Քրիստոսի կյանքի։ Տեսեք, մի օր այս դեպքը ձեզ շատ պատմել եմ, մի նոր վանական, որ եկել է մի երիտասարդ վանական կյանքով ապրի, մոտենում է իր վանահորը, ասում է. «Հայր, ճիշտ է, որ Արսեն Մեծը օրվա մեջ 1 ժամ էր քնում»։ Ասում է. «Այո»։ Ասում է. «Ես էլ եմ ուզում այդպես ապրել»։ Ասում է. «Արա, եթե դու Արսեն Մեծն ես»։ Ուրեմն, եթե մենք փորձում ենք այսինչ մարդու նմանվելով, այսինչ անել, ուրեմն դու պետք է հասկանաս, որ աղբյուրը, գլուխ ամեն ինչի Հիսուս Քրիստոսն է։ Մենք ամեն ինչում պետք է փորձենք, մեր խոսքը, մեր գործը, մեր կյանքը, մեր սերը, հոգատարությունը, ամեն բան պետք է դնենք այնպես, ինչպես Հիսուս Քրիստոս ինքն էր անում այս կյանքի մեջ։